Հավիտզու, ինչով է օգտակար։ Օգտակար հատկություններ։ Հավիտզուն օրգանիզմի համար օգտակար 12 վիտամիններ է պարունակում։ Այն բավականաչափ հարուստ է հատկապես A, B1, B2, B9, ֆոլաթթու և E վիտամիններով։ Իսկ D վիտամինի բաղադրությամբ միայն ձկանյուղին է զիջում։ Օգտակար միներալներից են կալցիումը, ֆոսֆորը, յոդը, երկաթը, պղինձն ու կոբալտը։ Որոշ փորձագետների պնդմամբ ձուն նաև հակաօքսիդանտային հատկություններով է աչքի ընկնում։ Շաբաթական մի քանի ձու ընդունող կանանց մոտ կրծքագեղձի քաղցկեղի առաջացման անհամեմատ ցածր ռիսկ է գործում։ Հավիտզուն իմունային համակարգն ամրապնդելու ներուժ ևս ունի և արդյունավետ պրոֆիլակտիկ միջոց է աթերոսկլերոզի ու սրտանոթային հիվանդությունների դեմ պայքարի համար։ Այն նաև դրական անդրադարձ է ապահովում ստամոքսաղիքային համակարգի վրա և կարող է խոցային հիվանդության դեմ պայքարի միջոց ծառայել։ Ձվի տեսողության վրա անդրադարձը նույնպես չի կարելի թերագնահատել։ Սննդատեսակի մի շարք բաղադրիչներ աչքերը կատարակտից պաշտպանելու հատկություն ունեն։ Բացի այդ էլ, ուղեղի աշխատանքը, հիշողությունը և մտավոր կարողությունները բարելավելու հնարավորություն են ընձեռում։ Երեխա լույս աշխարհ բերելու մտադրություն ունեցող զույգերին գիտնականները խորհուրդ են տալիս սննդակարգի մեջ անպայման ձուներ առել, քանի որ այն տղամարդու սերմնահեղուկի որակական հատկանիշները բարձր պահելու, իսկ կանանց էլ պտղի զարգացման համար անհրաժեշտ ֆոլաթթվով ապահովելու հատկություն է դրսևորում։ Հավիտզուն նաև ոսկրային հյուսվածքների ամրապնդմանը և ատամների, եղունգների ու մազերի որակի բարելավմանն է նպաստում։ Կալորիականություն։ Հավի մեկ ձուն շուրջ 157 կալորիա է պարունակում։ Դեղնուցը գլխավորապես սպիտակուցներից, ճարպերից և խոլեստերինից է բաղկացած, իսկ սպիտակուցը ջրից ու սպիտակուցներից։ Քանի որ ձվի բաղադրության մեջ առկա սպիտակուցները հեշտությամբ են մարսվում և կարող են մկանների զարգացման հանգեցնել, մարզիկներին խորհուրդ է տրվում անպայման սննդակարգի մեջ հավիտզուներ առել։ Նախազգուշական միջոցառումներ։ Բոլոր վերահիշատակված օգտակար հատկությունների հետ միասին ձուն կարող է նաև սպառնալիք պարունակել մարդու առողջության համար։ Վտանգն առաջին հերթին մակերեսին գտնվող, երբեմն նույնիսկ ներս թափանցող տարատեսակ մանրեների և մակաբույծների հետ է կապված։ Այնպես որ վտանգավոր հիվանդություններից խուսափելու համար հարկավոր է ձուն պատշաճ ջերմային մշակման ենթարկել և ոչ մի պարագայում հում վիճակում չուտել։ Մասնագետները խորհուրդ են տալիս նաև հում ձվին դիպչելուց հետո ձեռքերն անպայման լվանալ։